Մենք քննարկում ենք իրականացրել դեպքի վերաբերյալ խորհրդակցություններ ենք անցկացրել եւ քրեակատորական հիմնարկի պետը դիմում է ներկայացրել պաշտոնից ազատվելու վերաբերյալ։ Երբ է ներկայացրել դիմումը Արմավիթ քրեակատորական։ Այսօր պետք է մուտքագրվի արտադրության նախարարությունը։ Այդ խոզարկությունները Արմավիթ քրեակատորական։ Արմավիթ քրեակատորական հիմնարկում են տեղի ունեցել այդ խոզարկությունը։ Այո, բավարարել է։ Իր կամքը իր կամքը ձևավորվել է ազատորեն եւ իր կամքը դրսեւորվել է ազատորեն։ Ինքը դա իր որոշման հարցն է, ինքը այդպես է որոշել։ Անշուշտ իհարկե սրանք մեկը մյուսի հետ կապված են։